Han hon har ge vår två, ge vår kvinnser på. Amen. Sarmos Jeresun Jotnerort. Charerun uparinerun vachjana. Sarmos Taviti Jorovazuyen. Sirdet mineher charerun hamar. Vochal nachanse anoren martots. Vorovdev anong shudo bidi hamrin chodibes. Bidi chornan aimbes. Ինչպես թալար փույսը գճորնա դիրոջ վստահ է եւ բարիկ ըրե որբեսի երկրի վրա ապրիս եւ ապահովություն վայելես միակ ուրախությունդ դերը թողլա եւ ինք սրդիտ փոլոր փախցանքները պիտի դա քու գյանքդ դիրոջ հանցնե եւ վստահ եղիր ան ամեն ինչ պիտի դնորինե Ցերեկի պես պիտի շողացնե արդարությունդ, իրավունքդ գեսորվան արևուն պես։ Լրությամբ հնազանդե դիրոջ։ Սիրդդ մի նեղեր անոնց համար, որ անիրավ հաջողության գահաստին և անոնց համար, որոնք չարիկ գնութեն։ Զսպե պարգությունդ, մե գոմ թիր զայրույթդ, սիրդդ մի նեղեր, որբեսի թունալ չարիկ չքործես։ Որովդև չարակործները շուտո բիդի գորսվին, մինչտեր դիրոչ վստահողները երգիրը բիդի ժարանքեն։ Ժամանակմը ետք, ամպարիշտը ալ կոյություն բիդի չունենա, որ կանալ պնդրես, անոր հետնիսկ բիդի չկտնես, բայց հեզերը բիդի ժարանքեն երգիրը և գադարյալ խաղաղություն բիդի վայելեն։ Ամպարիշտը արդարին թեմ հավ գնութ է, անորդեմ իր ագրաները գրջդելով, դերը գծիծաղի անոր վրա, որովդև գիտետ է մոդ է անոր գորուստին օրը, ամպարիշները իրենց սուրերը գկաշեն, իրենց աղեղները գլարեն, նետահարելու համար աղկատ մուջկավորը, ըսպաննելու համար ուղիղ վարկով աբրողները, սակայն անոնց սուրերը իրենց սիրտը պիտի մխվին, աղեղները բիդի գոդրին, արդարին ունեցած քիչը ավելի լավ է, քան ամպարիշներու մեծ հարստությունը, որովդև դերը բիդի խորդագե ամպարիշներուն պազուկները, մինչ դեր, նեցուկ բիդի թարնա արդարին, դերը անցամբ հոգ կդանի անոնց, որոնք ամպից գյանք կվարեն, անոնց ժարանկությունը հավիդենական բիդի ըլլա, Անոնք ամոթո բիդի չմնան, երբ չար ժամանակներ կան, սովի օրերուն լիով բիդի հակենան։ Սակայն ամպարիշները բիդի գորսվին, դիրոջ թշնամիները բիդի չորնան, արոդավայրի ձաղիգին պես և ձուխի պես բիդի չկանան։ Ամպարիշտը փող առած նիսկ չի վերադարձներ, մինչ արդարը գուդա ողորմած ըլլալուն համար։ Անոնք, որոնք դիրոջ գողմե գորտնվին, բիդի ժարանքեն երգիրը, իսկ անոնք, որ անոր գողմե գանիցվին, բիդի գորսվին։ Դերը ինք գամրաբնթե մարդու սկայլերը, երբ գհավնի անոր ընթացքը։ Նույնիսկ ինալու բարակային, կեդին ինգաց չի մնար ան, որովդև դերը ինք անոր ծերքեն գպրնե։ Երդասարտութենես մինչև այս ձեր դարիկս չդեսա արդար մարդմը աստուծո գողմ է լկված, գամ անոր զավակները, որ հաց կմուրան։ Արդար մարդը ամեն օր գողորմի և փող կուտա և իր զավակները օրտնություն են իրեն։ Հերու մնա չարիք են և պարիկ ըրե և հավիդյան բիդի ապրիս։ Որովդև դերը գսիրե իրավունքը և երբեք չի լքեր իրեն հավադարիմ մարդիկը, այլ գբահբանե զանոնք հավիդյան, մինչտեր ամպարիշներու զավակները դիրոչ ներգայութենեն բիդի վդարվին։ Արդարները բիդի ժարանքեն երգիրը և արհավետ անոր վրա բիդի պնագին։ Արդարին պերնեն իմաստություն գպխի, անոր լեզուն գխոսի ինչ որ արդարացի է։ Սրդի մեջ ունի իր աստուծույն օրենքը,
ուստի փնավ ուղիղ ճամպեն չի շեղիր։ Ամպարիշտը ձածուկ գերբով գերդևի արտարին ամեն մեկ քայլափողին և զայն ըսպաննելու արիտ կփնտրե։ Սակայն դերը ամպարիշտին ցերկը բիդի չթողու զայն, և թույլ բիդի չդա, որ արտարը թադաբարդվի, երբ որ թադի քաշեն զայն։ Դիրոչ վստահ է, անոր գամքին հնազանդ է, և անիգա քեզ բիդի բարձրացնե, քեզի ժառանգություն դալով երգիրը, և բիդի դեսնես ամպարիշները հոնգե վդարված։ Ջանցա ամպարիշտ մարդմը, փռնավորմը, վեր խոյացած, խորարմատ թալար մայրիի մը պես։ Ժամանակ մը յետք հոնգի անցա, և արդեն չգար, փնդրեցի զայն, և հետ նիսկ չգտա։ Ուշադրությամբ դիտե արդարը, դես ուղիղ մարդը, որովհետև այնպիսին վախճանը խաղաղություն պիտի ըլլա։ Բայց հանցավոր մարդիկը միասնապար պիտի չնչվին, ամպարիշներուն վախճանը դիրոչ ներգայութենեն արդաքսում պիտի ըլլա։ Արդարներու փրկությունը դիրոչ մեգուկա։ Նեղության ժամանակ ինքն է անոնց պաշտպանը։ Դերը գոգնե անոնց և գազադե, զանոն գազադե ամպարիշներեն և գպրգե, որովդև անոնք իրեն գաբավինին։ Փառք ես դեր Աստված մեր, ամեն։